Ինչ տարիքի է այս ձուկը? Պետք է իմանալ։ Արտահանողներն ասում են, Վերին Լարսից հետ են ուղարկում հայկական բեռները ձկան տարիքը փաստաթղթերում չգրելու համար։ Ռուս սանիտարները պնդում են, որ հայ արտահանողների խախտումների քանակը նոյեմբերին կտրուկ է աճել։ Միայն վարակված ծաղիկներ, լոլիկ, չրեր ու միրգներ կրելու 36 փորձ է արձանագրվել։ Այս եղած իրավիճակը համարում եմ, որ լավ առիթ է, որպեսզի բոլոր արտադրողները նորից մի հատ վերանայեն իրենց արտահանման ստրատեգիաները և փորձեն գտնել նոր շուկաներ։ Էկոնոմիկայի նախարարի այս չափ հանգստությունը զայրացնում է ընդդիմադիր պատգամավորին։ Ես ասում եմ, մարդը Լարսում կանգնած, բերքը փչանում է, 100 հազարավոր դոլարի վնաս են կրում մեր տնտեսվարող սուբյեկտներ, ասում են հայեցակարգ ենք մշակել, դիվերսիֆիկացնենք։ Տնտեսագետ պատգամավորը թվերով է խոսում Փաշինյանի թիմի հետ։ 2022-ի համեմատությամբ 2023 թվականի հունվար-սեպտեմբերին Հայաստանից Ռուսաստան արտահանումը աճել է 85%-ով։ Ավետիսյանի խոսքով, ռուսական շուկան կորցնելը չի հանգեցնի բիզնեսների փակման, աշխատատեղերի կրճատման, միայն եթե այլ ընտրանք գտնվի։ Քերոբյանն ասում է, շուկա գտնելը իրենց գործը չէ, արտահանողի խնդիրն է։ Պետությունը միջավայր ստեղծողն է, կառավարությունը միջավայր ստեղծողն է, բայց ի վերջո ամեն մի ընկերություն ինքն է որոշում, թե իր ապրանքը որ երկրի համար է արտադրում և ում է վաճառում։ Այդ մարդիկ հո որբի գլուխ չեն, ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը, չէ՞, տնտեսությունը։ Մեղադրական տոնը մեկ-մեկ որ հնչում է։ Ըստ ԿՊԱ-ական տնտեսագետ պատգամավորի, եթե նախկինները նախկինում լուծած լինեին խնդիրը, այսօր Լարսը պատուհաշ չէր դառնա հայ արտահանողի համար։ Մեկ շուկայից կախվածություն չունենայինք ու մեկ ճանապարից։ Իսկ գուցե շանգլուխը բոլորովին այլ տեղ է թաղված։ Ռուսները Լարսում խնդիրներ ստեղծելով են պատասխանում Փաշինյանի կաբինետի հակառուսական քայլերին։ Լարսի հերթերում քաղաքական ենթատեքստ է տեսնում խորհրդարանական ընդդիմությունը։ Ակնհայտ քաղաքական որոշակի, այսպես ասենք, տուրբուլենտություն կա հիմա։ Ընդդիմադիրներն ուզում են, որ էկոնոմիկայի նախարարն ամեն դեպքում ասի, ոչ մի քայլ չեն անելու հայ արտադրողին աջակցելու համար։ Պարզվում է, մի կիսաքայլ կանեն։ Հրավիրել ենք հրատապ խորհրդակցություն, որը տեղի կունենա առաջկա 2 օրերի ընթացքում։ Առաջարկ ունի խորհրդարանական ընդդիմությունը էկոնոմիկայի նախարարին միասին Լարս գնալ։ Թուղթ ու գրիչով սպիտակ թղթի վրա, այդ ամեն ինչը գրենք, կանք հաշվենք, տեսնենք կոնկրետ քանի մարդ, ինչքան միլիոն դրամի կամ ինչքան 100 հազար դոլարի կորուստ։ Այդ նպատակի համար, բայց ես չեմ գա, որովհետև դա կարելի է օնլայն էլ հաշվել։ Այսինքն, ստեղ գիտեք, նորից նույն վիճակն է, գնացել, այսպես գլուխները տվել են պատին և փաստորեն ցավոք սրտի, ոչ թե իրանց գլուխն այս դեպքում ցավում, այլ մեր տնտեսվարողներին։ Իդեպ Հայաստանի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինն էլ մտահոգվել է, բայց այսօր տարածված հայտարարության տեքստում չի պնդում, թե Լարս հասած ու հետ ուղարկված հայկական ապրանքը որակյալ է եղել։ Հարցեր են առաջացել ՍԱՏՄ-ում։ Այդ ինչպես ստացվեց, որ 72 խախտումներից 36-ը ռուսներն արձանագրել են նախորդ մոտ 11 ամիսներին, իսկ մյուս կեսը ընդամենը 3 օրվա ընթացքում։ Արփիս Քեսյան, Նորա Շարբաթյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր։